Արմյուզի հարգելի հեռուստադիտողներ, թեր թեմին թերցողներ, Արմյուզ FM-ի ունկնդիրներ։ Երկար ժամանակ մենք կանգնած էինք ծանր որոշման առաջ, ինչպես շարունակել մեր գործունեությունը։ Այս ընթացքում ստացել ենք գործակցության բազմաթիվ քաղաքական առաջարկներ ու մերժել, քանի որ դրանք տարբերվել են մեր սկզբունքներից։ Մենք քննարկել ենք նաև վաճառքի մի քանի առաջարկներ, բայց չի հաջողվել գտնել այնպիսիք, որոնք թույլ կտային պահպանել որթեգրած քաղաքականությունն ու հավատարիմ մնալ անցած ճանապարհին։ Այդ պատճառով կայացրել ենք մեր համար ցավալի, բայց և ամենաբնական որոշումը։ Քարյակ մեդիան դադարեցնում է գործունեությունը։ Վերջին 3.5 տարիներին մեր թիմն արել է ուժերի ներածի չափով առավելագույնը, կանխատեսելով, պատմելով, բացատրելով, բացահայտելով ու զգուշացնելով առկա և սպասվելի կիրողությունների մասին, վերենհանվել խնդիրներն ու ներկայացվել փաստերը քաղաքական, հասարակական, պատերազմական գործողությունների ամենաթեժ կետերից։ Թե որքան պրոֆեսիոնալ նվիրումով և անձնուրաց ենք աշխատել, թողնում ենք հանրության դատին։ Հայաստանում իրականությունն ու սկզբունքներն այլևս ցավոք երկրորդական են դարձել։ Առաջնային են դարձել երևույթներ, որոնք աղերս չունեն մեր հավատամքի և էության հետ։ Իսկ մեդիան, որպես փաստերի հայթայթման և լուսաբանման հարթակ, իրեն էապես սպառել է, որովհետև այլևս չկամ չպարզաբանված փաստեր ու էական հանգամանքներ։ Բոլորը բոլորի մասին ամեն ինչ գիտեն։ Համընդհանուր չեզոքությունը, հանրային ապաթիան, քաղաքական դերակատարների անհիմն պասիվությունը, քաղաքական պայքարի ինքնանպատակ լինելը մեզ չեն թողնում այլ ընտրություն։ Մենք չենք հեռանում, բայց առկա և առաջարկվող օրակարգերը մերը չեն։ Առնվազն այս ձևաչափով ու գործիքակազմով աշխատելը ճիշտ չէ, առաջին հերթին ինքներս մեզ համար։ Ուստի մեր որոշումը թեև չափազանց ցավոտ է, բայց ազնիվ է։ Մնացեք բարով, ցտեսություն։